Ինչքանով է լավ լսվում։ Լավ է մոտրում։ Հա։ Այսօր շատ մեծ հետաքրքրություն ցա լինելու Գևորգ Արստամյանի հետ։ Ցավոք միշտ չեմ կարողանում հնարավորություն գտնեմ խոսամ բոլորի հետ, ում հանգում եմ, ում ընդունում եմ, դա նաև մեկը Ստեփան Խալաջյանն է, ում հետ շուտ բանից եթեր չարեցի, մինչ հիմա հուսով եմ մարտանցում կա հնարավորություն լինի, և այլն Գևորգ ջան, այսօր խոսանք Ղարաբաղի մասին, քանի որ քո թեման Ղարաբաղն է, և Ղարաբաղը և Ղարաբաղցիները միշտ քո եթերում դու իրանց մասին խոսում ես, մեր մասին ես խոսում, թեման շատ դժվար է, քանի որ ամեն մարդու մեջ ես հասկանում եմ, ճիշտ ես ասում, որ մարդիկ, ովքեր Ղարաբաղում ապրել են և սեպտեմբեր ամսում դուրս են եկել Ղարաբաղից, իրանց սրտի մեջ կա մեծ ցավ, մտածում են իրանք, ես խոսքը գնում եմ լավ մարդկանց մասին, աշխատասեր մարդկանց մասին, այն մարդկանց մասին, ովքեր սրտացավ են այդ Ղարաբաղցիները, նաև լացում են, նաև հիշողություններ ունեն Ղարաբաղի հետ կապված, և այդ մարդիկ նաև էմոցիոնալ են, և շատ վաղ իրանք իրանց կարծիքը կազմում են ոչ թե ռեալ վիճակից, ինչ ընդհանրապես կատարվում և ինչ է լինելու և ինչ կա ընդհանրապես, հա, այլ այս մարդիկ էմոցիոնալ են, ճիշտ է, փոխվում են օրից օր, շնորհակալություն Լաուրա ջան, իրոք փոխվում են օրից օր, իսկականից Ղարաբաղցիները մեծ մասը փոխվում են, և ես նաև ասեմ, որ ահագին մարդիկ, ովքեր ինձ հետ շփվում են, վախենում են Ղարաբաղում լայքեր դնեն, հիմա լայքեր են դնում, սրֆիկներ են դնում, կոմենտներ են գնում, դրում, սա շատ լավ է, և ես շատ ուրախ եմ, ոնց է լսվում մեր ձայնը, ադա слышимость очень хорошая, может быть у вас выйдите и зайдите, вот. Սա շատ լավ փաստ է, և այս փաստի մասին ես ուզում եմ նշեմ, բայց եկեք խոսքը տա Գևորգին, և տնակ ինքը, քանի որ ինքը շատ է շփվում Ղարաբաղցիների հետ, ինչ փոփոխություններ ես դու զգում այս վերջի 4 ամիս, այսինքն սեպտեմբերում նաև դու երբ մտել ես Հայաստան և Ղարաբաղցիները, առաջին երկու շաբաթը դուք եկել եք շոկի մեջ, Վահե ջան, բարև ձեզ, այդ շոկը անցել է, եթե անցել է, ինչ տրամադրություն է հիմա իրանց մոտ և ձեզ մոտ ընդհանրապես։ Ռում, իրականում բոլոր տեղա շրջանները, ռայոնները, քաղաքները, ժողովուրդը տարբեր շերտի են բաժանվում, շերտերի են բաժանում իրենց բնավորությամբ, իրենց մտածելակերպով, ցավոք սրտի Արցախում երկար տարիներ սխալ պրոպագանդա է եղել, բաժանել են ժողովրդին, հայաստանցի, արցախցի, ես միշտ էի դրան դեմ, դեռ միշտ ասում եմ, որ ծառայության ժամանակները 18 տարեկան, 19 տարեկան ես դա գիտակցում էի, ցավոք սրտի հիմա ես տեսնում եմ չափահաս մարդիկ 40 տարեկան, 50 տարեկան, մինչև հիմա չեն հասկացել, ինչի համար էր այդ ամենը արվում, այդ ամենը արվում էր, որպեսզի պարակտես, որ տիրես սկզբունքի համաձայն, որպեսզի կարենային ժողովրդին միշտ լավ խաղային, տես մեր Արցախցին է նախագահն ապրում էր, տես էս մեկը էս ենց, ենց, ոչմ, չեմ ուզում խորանամ, բայց հիմա, որ ասմա չկա չարիք առանց բարիք, շատ վատ բան եղա, մենք Արցախ կորցրինք, բայց մի բանով, որ ստե հիմա մի տան մեջ ենք ապրում Արցախահայությունս Հայաստանի հայության հետ, պետք է հիմա սենց ուսումնասիրենք, վերլուծենք, անցյալից դասեր քաղենք, հասկանանք էս իմ ասացի խորությունը, թե ովքեր էին, ինչի համար էին էս քանը անում, իրականում մենք այս սկզբունքով առաջնորդվելով, եթե մենք շարունակենք, այդ նույն ձև շարունակենք, ինչ մեր մեջ ցանել էին չար մարդիկ, ոչ մի հաջողության չենք հասնելու, բայց քանի որ մի քիչ էլ քո ասած դժվար է ընկալվում ժողովրդի մեջ, հոգեբանական սթրես են ապրում, դեռ կոմֆորտ զոնայից դուրս չեն եկել լրիվությամբ, այդ էյֆորիան, այդ ատելության քարոզը և այս ամենը դեր խանգարը մալի արժեք ընկալ են դրա համար, մեկ-մեկ ես էլ եմ իմ խոսքի մեջ, որտեղ ես մարդկանց թիմի,
քաղաքական ուժի, կուսակցության, ուղղությամբ իմ մեղադրանքներին եմ հնչեցնում Արցախի։ Ժողովրդի մեջ կա հենց այսպես լարվածություն ու իրանց վրա են վերցնում, ասում են, «Էդ դու ով ես, որ մեզ արցախցիները սենց ես ասում»։ Շատ վաղ հասցնում եմ պատասխան եմ, որ եղբայր կամ քույր ջան, դու մի վերցրու քո վրա, սա վերաբերում է այդ մարդկանց, բայց դու քո վրա կարած վերցնես արխային, եթե դու այդ մարդկանց պաշտպանում ես, այսինքն չեմ էլ ուզում մտածեն, թե ես խոսքս հետ եմ վերցնում։ Այո, այն մեղադրանքները, որ հնչեցնում եմ, դրանք ռեալ գնահատականներ են տվյալ ժամանակաշրջանում Արցախի քաղաքական ուժերի կողմից կատարված գործողություններով։ Դե մտնում ես իրանց ստորինները, մտնում ես նկարները, տեսնում ես, ավշե այդ մարդիկ արդեն սխալ մարդկանց կողքն էին հավաքվել։ Իմիջիալոց այսօր պատահաբար իմ մոտ ընկավ, մի տարի առաջ, երբ որ տատիկ-պապիկի մոտ ինչ-որ քաղաքական թիմ բան էր անում, ակցիա էր անում, «Զա ԴՆՌ, զա ԼՆՌ, զա ԷԿՌ», քիչ էր մնում ասել «զա ՍՍՌ տոժե»։ Հասկանում ես, հիմա այդ մարդուն, ինքը 40-ն անցա, ուզում ես սվերլի տանես, ուզում ես պերֆորատորը վերցրու գլուխը, ծակի չի մտնում դրա գլուխը, որ այս զոմբին դու ես, էլի ընկերս, դու ոտև զոմբ ես, Պուտինի զոմբին ես, դու իմացել ես, թե քամակ մտնելը շատ կոպիտ խոսքա կներեք ինչ ժողովուրդ, բայց քամակ մտնելով Պուտինին, Պուտինը ուշադրություն ա գրավելու ձեզ, գա լուծի, էլ այնքան ուղիղ չունեին, չէին ուզում ընդունեին այդ մարդիկ, որ Պուտինը ոչ թե քաղցր խոսքերի հետևից ա գնում, այլ իր պետական շահի հետևից ա գնում, այսինքն Ադրբեջանի հետ համագործակցել ավելի ձեռնտու ա, եթե ես եմ ասում, չեք ընդունում, միացրեք Օղորմացիկ Ժիրինովսկին, այդ նույնը ասել ա, Զաքերիաս Կերասի Պրեդելի մը արմյան, Պլատոշկինը ողջարողջա, Էմեկը Զատուլին, այսինքն նույնիսկ ռուս քաղաքագետները եւս այսպես են մեկնաբանում, բայց մեր հայերի մեջ այնքան հայեր կան, որ չեն կարողանում նույնիսկ այդ լիարժեք իրականությանը ուղիղ աչքերով նայեն։ Բայց ժողովուրդը շատ, Ռոմ ջան, շատ մեղադրելի չի, լուրջ եմ ասում, կարող է 10 տարի հետո սկսի արդեն, մեկը 10 տարի, մեկը 20 տարի, մեկը 2 ամսից, այսինքն կամաց-կամաց հասկանալու եմ, որ մեր պարտությունը հենց եկել է այլ ազգերի, այլ արտաքին ուժերին հավատալու մեջ, ու պետք է ժողովուրդը ընդունեն, ներկայիս օրինակ իշխանությունը իր սխալներով հանդերձ պետք է դու քո իր սխալները մատնացույց անես, քո բողոքի ակցիայի միջոցով, քո նամակներով գրես իշխանություններին, բայց ոչ թե 2 ժամը 1 ասես իշխանություն են փոխում, 6 ամիսը 1 իշխանություն, դες չի լինի, 1-ը իմիջիալոց թե քո մի քիչ երկար էս մի բան էլ ասեմ, ես վերջերս մի հասարակական գործչի հետ էի խոսում, նախկին ինքը եղել է ռազմական ինստիտուտի, նույնիսկ ինքը հիմա մեզ հետ է ոմա Երևի ինստիտուտի տնօր են, թե հենց դասախոս, ինձ ասում է, «Բարեկները այսպես անգրագետ են, չգիտեմ կառավարության»։ Ես լսում եմ, ասում եմ, այդ ցավը տանեմ, այդ բարեկներն էլ կառավարության, ընդդիմության բոլոր անդամները քո հայրենակիցներն են, ուզում ես ուզի, չես ուզում ուզի, չեն կարա, մենք խնդրենք Ֆրանսիայից, ասենք, այդտեղից խելացի գրագետ բարեկներ ուղարկեք, կարանք տեխնիկա ուզենք, տելեֆոն, սմարթֆոն, պլանշետ, սպառազինություն, բայց մենք պետք է մեր ռեսուրսներով, կատարելագործելով, անընդհատ ինքնակրթվելով եւ այլն կատարելագործենք, պետության պետական ապարատը ուժեղացնենք, պետք է սրանով մենք մեր միջոցով, մեր ռեսուրսներով բավարարվենք, դու այսօր ես, M1-ը, M1-ը, բոլորս մեզանից մի բան ենք ներկայացում, եթե ես բոլորս կարում ենք մեր խելքը կենտրոնացնենք մի գաղափարի շուրջ, մենք կարանք բոլորս միասին ուժեղ լինենք, եթե մենք բաժանում ենք Ռոման Վատա, Ռոմա գնա, Գևորգ Վատա, Գևորգ դուել Էսյան գնա, սաղ Վատ են, ու մենք սկսում ենք էլի դուրս տալ, մեր աչքը էլի դրսի վրա է, այ որ ասում է հարևանի հարսը սիրուն է, հիմա մենք Ռուսաստանը սիրուն, ապ Պուտինը լավ, արա ձեր Պուտինով բավարարվեք, ոչմ լավ, Ռոմ կներես մի քիչ երկարցրի, ամեն դեպքում լավ կլինի, երևի կամաց-կամաց ցախ տեղը կանգնի, էլի սոցիալական խնդիրներն են ինձ ասա որ ժամանակավոր է, ես շատ եմ ստանում զանգեր, իմիջիալոց SMS-ներ, բա Գևորգ ջան, ես
dacă că manamant vera berbu hartsele sor yere gamenor hamara zangumen asmem jour pet chi ele khusapel orenk bolori sa veraberum ayo partavor enk tank ugaki te socialakan hartser ka vor petka irankel khashvi arnen eli pakhstakani karkavichokav martun mi ankamits 60000 shtraf es anun yete ink 50000 astanam voshum manrukner ka bats uzmem asem mi kotrvek ashhatek orenk pashpanel. Ես շատ կոպիտ հաղթումներ եմ տեսել Ստեփանակերտ, որ այսօրվա իմ առողջության կորուստի մի մասն էլ այդ էր պատճառը։ Իրոք Ստեփանակերտում այնքան անարխիա, այնքան վատ էին քշում ավտոները, կհաստատեն շատ վարորդներ, որ ինֆակտ էին հասցնում ինձ։ Հիմա պետք է ասում եմ օրենքին համաձայն, այստեղ երթևեկության կանոններին եւ հետեւել եւ մնացած օրենքին ուշադիր լինել եւ պաշտպանել։ Հələ որ այսքան։ Ժորջան, տեսեք, ձայնը ոնց է նորմալ, հիմա որակը, թե էլի կտրտրվում է, ոնց դուք գրեցիք, ես չգիտեմ, էլի, հույսով եմ, որ լավ է ձայնը և ձայնի որակը, շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր բարի խոսքեր են գրում, ես նայում եմ մարդիկ կամ, որ երեք նախադասություն են գրում, սերտիկնել են դղում, շատ շնորհակալ եմ ձեզ, այդ ձևի արտահայտությունների համար, խոսքերի համար, Եվ ուզում եմ նշել, որ իսկապես եւ YouTube-յան ալիքներում եւ Instagram-ում ամեն տեղ, որտեղ դուք սենց բաներ եք գրում, սա ամենամեծ, ամենագլխավոր աշխատավարձն է, Ժողովուրդ ջան։ Օֆելիա ջան, շնորհակալություն, Ռուբեն, спасибо большое, Շուշան, спасибо, Արտակ, спасибо։ Գևորգ ջան, ուզում եմ նշել, որ ես քեզ լսեցի ուշադիր, համաձայն եմ, ուղղակի միած սենց մի փոքր ուզում եմ ավելացնեմ, որ սփյուռքահայերը, այսինքն Ֆրանսիայի, Ռուսաստանի, Ամերիկայի հայերը իրավունք չունեն ոչ մի միտինգ անեն Հայաստանում ու իշխանություն փոխեն, եւ նաեւ այն մարդիկ, ովքեր Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն, իրանք չեն ընտրել Փաշինյանին, հա, եկել են այո Ղարաբաղից, նաեւ ինձ էլ չունեմ ոչ մի պրոպիսկա, օրինակ ինձ հիմա չունեմ ոչ մի գրանցում Հայաստանում, ես ինչ իրավունք ունեմ դուրս գամ միտինգների կամ էլ չգիտեմ մարդ փոխեմ կամ էլ բանա, այսինքն ուզում եմ ասեմ, որ բոլորը պետք է հիշեն, որ Հայաստանի Հանրապետության օրենքն է ամենակարևոր այդ պետությունում, եթե ինչ-որ մեկը Ռուսաստանում ապրելով չի տենում, որ Պուտինը տական կա, օրինակ, բայց ուզում է Փաշինյանին հանի, ուրեմն ինքը արդար չի, քանի որ ինքը Ռուսաստանի քաղաքացի է, իրան հարցեր չունի իր իշխանության դեմ, գալիս է ինքը Վոլգոգրադում նստած կամ էլ Սուրբուտում, ինչ որ նկատողություններ է գնում մեր կառավարության հանդեպ, հա, եւ նույն ձեւի Ղարաբաղցիները, այո, իրաց ամեն ձեւ օգնում է պետությունը, արտատանկի է վերցնում, դաժա պատկերացրեք, որ ավելի շատ փող է տալիս Ղարաբաղցիներին, քան թե ընդհանրապես մարդկանց, բայց մենք պետք է հիշենք, որ Ղարաբաղցին եղել է Ղարաբաղի քաղաքացի եւ փաստորեն այսօր մենք ֆիքսում ենք, որ ստատուս беженца он не даёт прав гражданина Армении, да, но люди сами выбрали этот статус. Давайте будем помнить это вот. Поэтому этот момент очень-очень важен. Дорогие друзья, я благодарен всем, кто нам пишет добрые слова, я читаю внимательно. Георг Джан, Аджорт Харцель Нелюя Антанапес из митинг Дери Масин. Есть Ерек Микания репортаж ТСА, Еревани Контроница, Покер Маса Хавакпе. Я вижу, что Гарабах Синет, Иранц Харцель Тарис, даже Мартик Чен, Хасканин, Инч Патасхан. Он Иранц Азмен, ну, Инч Амарек Дурсекен. Չի գիտեմ, մենք ուզում ենք, որ Փաշինյանը գնա, ասում այս ով պետք է գա Փաշինյանը դա, չի գիտեմ, ուզում եմ հարցնեմ քեզնից, ինչ ես մտածում առանձին մարդկանց մասին, ովքեր սպարտիվն է վիդով դուրս է գալիս Երևանի կենտրոնով ու խոսում է Փաշինյանի դեմ, բայց դաժե չի իմանում, ով է ուզում, որ իր տեղը գա, ովքեր այդ մարդիկ, ինչ մտածողությունն են, ճիշտ եմ հասկանում, որ իրանց պետք է որ լինի էլի քոչարական սենց օրենքները, մարդկանց սպանեն, խղտեն, Չնշեն, հա, իրանք այդ ձևի պետություն են ուզում, այսինքն Ղարաբաղի նման, որ բարդակ լինի, իրանց դա է դուր գալիս, թե ինչու՞ն է, թե այդ մարդիկ խնդրում են իրանց դուրս գան, ինչ-որ սենց անիմաստ բաներ խոսան, ուղղակի գուցե ես ճիշտ չեմ հասկանում, էլի, я просто не понимаю моральный облик этих людей, которые, ովքեր չեն իմանում, ինչ են բաբշե ուզում իրանք,
Հա, դա ամենադժվար մարտիկն է, ում ասում ես, դուք ինչ եք ուզում, ո՞նց պետք է լինի։ Լավ, դուք դուրս եկեք, այլ բան եք հարցում։ Ինչ պետք է հետո լինի, այդ մարտիկ չգիտեն։ Ովքեր են այդ մարտիկ, քո կարծիքով։ Մարտիկ լավ մարտիկ են, բարի մարտիկ, հասարակ մարտիկ են, կործրած կոտրված սրտով, կոտրված հոգով, տունտեղ կործրած, ու գիտես, ռոմ, երբ որ հարազատ ես կործնում, դու մեկա մոտակա մի քանի վաղ չես հավատում, չնայած գիտես արդեն, օրինակ, նույնիսկ թաղել ես, չէ, բանիխի դանայել արդեն 7 օրը, 40 օրը, երկար ժամանակ չես կարող համակերպես այդ մտքի հետ։ Հիմա այս մարդիկ դեռ մտածում են, որ Արցախի հարցի լուծումը հրապարակում է։ Ես ասեմ, այո, հրապարակում էր, բայց Արցախի հրապարակում էր, վերածննդի հրապարակում, ու այդ մարդիկ չէին գալիս, չեմ էլ նեղանում իրանցից, սկզբից նեղանում էի, ես ագրեսիվ էի, սկզբից տրամադրված, որխի էի կան տարբեր, չգիտեիք, որ ձեզ տանելու են այս վիճակի, բայց հիմա անցել է մոտ այդ ագրեսիան, ես հանգստացել եմ, հասկանում եմ, որ մարդիկ կարային լրիվ չինֆորմացված լինեին, կարային խաբվեին, բայց ցավոք սրտի հələ չեն հասկացել ու դուրս են գալիս հրապարակ, գիտենս թե անձի փոփոխությամբ ադրբեջանի քաղաքականությունը կփոխվի կամ պուտինի վերաբերմունքը կփոխվի։ Իրականում սրանք մեծ գլոբալ հարցեր են, որի շուրջ նույնիսկ եթե հետ ես տալիս ժամանակաշրջանը, հետ ես տալիս նախկին ղեկավարներին ես հիշում, ոչ մեկի օրոք, նույնիսկ երբ որ մենք հաղթանակած էինք, մեր դիրքեր ավելի բարձր էր, ոչ մեկի ժամանակ այդ Արցախի հարցը չի ունեցել մի գրամ անկախության կամ Հայաստան միանալու նշույլ, մի գրամ չի եղել, ու խափում էին ժողովրդին, ձգում էին այս ժամանակաշրջանը, ձգում էին ու խափում, որ կգա ժամանակը կլուծենք, որպեսզի իրանց վլասցի երկարացնեն, իրանք կարողանան նորից վերընտրվել։ Իմիջիայլոց ասում են, եթե Ղարաբաղցի չլինի, Ղարաբաղի հարցը չի կարենալու լուծի, եթե Հայաստանի նախագահ Ղարաբաղցի չլինի։ Էս էլ է ժողովրդի միտեղ, նույնիսկ Հայաստանի ժողովրդին հավատացնում էին, որ ընտրեին էս մտածմունքով, բայց դե ախր 5 տարի ընտրված մնաց չլուծես, 10 տարի ընտրված չլուծես, հաջորդը եկավ Ղարաբաղցի, 5 տարի ընտրված մնաց չլուծես, 10-րդ տարին չլուծես, պետք է վերջի վերջո հասկանան, որ այս մարդիկ ժամանակ են ձգում, ու սենց որ մի աչքով էս իրավիճակին էին նայում, այն մյուս աչքով էլ պետք է նայեն, որ Ադրբեջանը այս ընթացքում ինչպես է զինվում, ու զինվորականները լավ են իմանում այս քանը, իմիջիայլոց զարմանում եմ զինվորականների մտածելակերպի վրա, որ ասում են, այն ժամանակները թուրք չէր կարող հարձակվել, թուրքը վախենում էր, տեսակ որ թուրքը չի վախենում, եթե սպառազինությունը իր հզորա ժամանակակից է, ու դու մնացել ես հետամնաց ռուսական զենքի հույսին, ըստես զենքի լեզվով ես դու կարեմ խոսասե, ոչ թե բանը, հիմա Ալիևի բոյը բարձրա, Նիկոլինը ցածրա, պրիչում դու բոյը, պրիչում դու խոսքի նույնիսկ ինտելեկտը, ուժնեցնում իրավունքը, ուժ ունես, հետդ հաշվի են նստում։ Վերջը չգիտեմ, շատ-շատ բաներ կա այս սրաշուշ խոսալու, որ մոլորության մեջ ես ընկնում, լաբիրինթոս է մի հատ, մեր ես 30 տարվա, 35 տարվա պատմությունում, ու շատ հանգամանքներ կա էլ, ուղղակի պետք է դետալ առ դետալ քննարկել, դետալ առ դետալ գնահատականներ տալ։ Նշեմ, որ մենք այսօրվա եթերը մենք անում ենք Գևորգ Արստամյանի հետ, շարունակելու ենք տարբեր մեր բլոգերներին, լրագրողներին, ավելի շատ կփորձեմ եթերում հրավիրեմ մարդկանց, որպեսզի դուք լսեք տարբեր կարծիքներ։ Ուզում եմ կողմից նշել, որ փաստորեն մենք ունենք սենց մի հատ իրավիճակ, որտեղ այն մարդիկ, ովքեր շատ պատն են, այն մարդիկ, ովքեր հանցագործ են, իրանք ոչ մի դեպքում չեն ասելու, որ իրանք հանցագործ են և մարդասպան են և պալանչի են, իրանք իմանալով, որ իրանք վատն են, իրանք խոսելու են վատ այն մարդկանց մասին, ովքեր խոսում է վատի մասին։ Տեսեք, խնդիրը ինչում նա, երբ մենք խոսում ենք վատերի մասին, պաստորեն այդ վատերը միանում են և խոսում են վատ այն մասին, այն մարդու մասին, ով խոսում այդ վատի մասին։ Բայց լրագրողը չի կարող լինի վատը, մենակ դրա համար, որ վատերի մասին է խոսում, հա։ Մենք Գևորգի հետ այդ թեմայով անցած եթերի ժամանակ խոսացինք, եւ ուզում եմ ասեմ, եթե Գևորգը ասում է, որ մենք լաբիրինթի մեջ ենք, Գևորգ, լաբիրինթը ինչու՞ է խնդիրը լաբիրինթին, որ
երկու մարդ են կայնած պոստում, մեկը գրվում է, իրա պոստը պահում է, մինչև իրա վերջը կատարի Արիան, իսկ մյուսը պոստը թողնում է առաջի երկրորդ երրորդ օրը, ու գնում է օրինակ, ոչ թե պահում է, այլ գնում է ու թալանում է իրա գյուղ, օրինակ. Այսինքն, դες, այդ տղամարդը ով դաստույն է, ինքը պատրաստ է պաշտպանի Ղարաբաղը, ինքը մի հատ օր է գալիս, երբ պատերազմը սկսվում է, ու ստացվում է, որ իր մոտ կանգնած աֆիցերը, կամ չգիտեմ, կոնտրակտնիկը, փախնում է, ինչ որ պատճառ է գտնում, որ այս պատերազմը մեր չի, չգիտեմ ինչ, փախնում է, ու այդ մարդը, ով ուզում է կրվի իր գյուղի համար, ինքը ինչ տրամադրության պետք է կրվի, այսինքն իր տրամադրությունը ինչ պետք է լինի, արդեն 50% տրամադրությունը կորա, համաձայն ես? Եթե մի մասն է կասնում, եթե լա մի պատճառ, իհարկե, բայց դե խորքային է պատճառել, մենք պատրաստ, ես ինձ թվում է մենք բանը ռազմականապես պատրաստ չէինք, մտնեինք Թուրքիա, Ադրբեջան ու Ռուսաստանները իրանց ջրաղացին ջուր լցնելով, օգնելով իրանց հետ հաղթանակեինք, բայց այդ հարվածի տակ եւ մահնային բռնում գնամ մեր գյուղը պահեմ, եւ մահնային բռնում փորոս ցավում ա, եւ մահնային բռնում, ես պատերազմի մասնակից չեմ, միջալոց մեկ պեկից գրում են, ասում են, այդ որ դու այդքան խոսում ես, դու որտեղ ես կռվել, ես ասում եմ, որ դու կռվել եք, ուր Արցախը, ցույց կտա քարտեզի վրա, այսինքն երբ որ այս մարդիկ այդ իրանց գովաբանած քաղաքական իշխանությունը ժամանակին հոգս չի արել, որպեսզի արցախցին մնա հենց մի հատ սփյուռքայությունից վերադառնան, վերաբանակվեն ու ժեղացնեն երկիրը, այլ սեպտեմբերի անդեթ 44-րդ պատերազմի ժամանակ Շուշին արդեն համարյակ գրավելուց նախագահ կայնում ասում է, հրավիրում եմ, ոչ թե հրավիրում, խնդրում եմ եկեք բան անենք, պաշտպանենք հայրենիքը։ Բայց 25 տարի առաջ մարդկանց լարում էիք, հաղթանակը վերցրել կիսում էիք, ես եմ հերոսը, ես եմ հաղթել, իրական հաղթողներին դատեցին, դատապարտեցին, գնդակահարեցին, արտաքսեցին, նորից որ պատերազմ սկսավ, իրանք երբ չգիտեին, որ ռուսը թույլ է տալու պատերազմ, ասում են, սրան սաղին դատենք, նստացնենք հերոսներին, մենք ա ռուսը չի թողի պատերազմ, մենք կայֆավատ կանենք, էլի ժամանակը մեր… Ու երբ որ արդեն թուրքը հասավ Շուշի, այն վաղ հասկացան, որ պետք է մեր հայրենակիցներին դիմել։ Ես 15 տիվին եմ դուրս եկել երկրից, ճիշտ է կարոտել եմ, ճիշտ է ցավացել է սիրտս, պատերազմի ժամանակ էլ իմ առողջությունը քայքայված էր, ես լրիվ, բայց մենակ կարացել եմ իմ վերջին գրպանի սեղաց ու ուղարկեմ ընդամենը իմ հայրենակիցներին, որ սիգարետա բանալի կռի մասնակիցներին։ Ես չգիտեմ, ինձ մեղադրողը մենակ կարա իմ ընկերը մեղադրի, որ իգնել չի մեղադրում, իմ դասարանցին, օրինակ, իմ համագյուղացին իրանք էլ չեմ մեղադրում, բայց ով որ մտածում է, թե ես կռի մասնակից չեմ, պետքա բան անեմ, լռեմ, ես ուզում եմ ասեմ, որ 950,000 Ղարաբաղցի կա աշխարհի երեսին, ու 950,000-ից քանի տոկոսնա խոսքի եկել մասնակցել այդ պատերազմին, դժբախտաբար ով եղել է Ղարաբաղ այդ պատերազմի մասնակից ա եղել, բարեբախտաբար փրկվել է, ու փրկվելուց հետո մի քիչ պետք է, գիտեք, ավել պակաս չխոսալ, քո սեփական կատարած այդ հայրենանվեր գործը չարժե զրկել, ավել լավ է լուր հասկանալ, որ ձեզ ծախել էին քաղաքական իշխանությունները ժամանակ ինչը զինելով, ձեզ չի կարացել ճիշտ մարտավարություն կազմակերպի, քո փուչի գեներալը, քո, չգիտեմ, շտաբում նստած են սպաները բարձրաստիճան, ու շատ-շատ նրբություններ կա, ինձանից յան տվեք, ոչ մասնակցել եմ, ոչ պարտվել եմ, ոչ հաղթել եմ, ոչ դավաճանել եմ, ոչ էլ ոչ մի բան, այսինքն ես դիտորդի դերում էի, Ռուսաստանում էի գտնվում, առողջական խնդիրներս էլ չէր լավ, ու մնացածը ես ինքնակենսագրությունը YouTube-ում էլ կա, Facebook-ում էլ կա, ուղղակի սենց գրողներ կան, մանավանդ գրում են, Գևոր, դու օրինակ խի ռոմանի հետ եթեր ես անում, դու խի Չիբուխչյանի հետ եթեր ես անում, Գևոր, դու խի, օրինակ էլի բոլոր ում հետ ես ունեցել եմ սենց ուղիղ եթեր շփում, այդ իմ զրուցակիցը իրանց դուր չի եկել, ու պետք է ես էլ իրանց սերտով գնայի, սենց բան չկա, ես ասել եմ, յուրաքանչյուր հայերեն խոսող հայ բլոգեր, հայ ժորնալիստ, եթե ինքը ադեկվատ է ու ունի հակառակ հայացնել նույնիսկ, ես պատրաստ եմ իրանց հետ ունենալ զրույց, նախ առաջինը, երկրորդն էլ, ում հետ ես զրույց եմ վարում, այդ մարդկանց ոչ բոլոր մտքերն եմ ես կիսում, բայց ես հարգում եմ այդ մարդու տեսակետը, ինչպես նույնիսկ այդ քննադատողի տեսակետը, որ ինձ քննադատում է, եթե ադեկվատ է, եթե բարոյական այդ նորմերից դուրս չի գալիս իր խոսույթը,
Հիմա եթե մենք շարունակենք սենց քարկոծել, սաղին պիտակավորել, մենք ոչ մի բանի չենք հասնի։ Այս ատելությունը սենց է լինում, ատելությունը տանում ենք ցում քաղաքական իշխանության վրա։ Այո, մենք ենք, մենք իրար ատում ենք, մենք իրար ատում ենք։ Մենք մեղադրում ենք օրինակ վարչապետին, բայց սիգարետը տենում ես միջոկը ոնց է գցում պատուհանից։ Քաղաքի կենտրոնական տեղերում ձիբիլան օղոց։ Բա դու որպես քաղաքացի, դու ճիշտ ես քեզ պահում։ Մեկնամարություններին քֆուր ա գրում, ստատուսներին քֆուր ա գրում։ Եթե դու լավ հայ ես, դու չպիտի պատտորես, դու չպիտի սոցիալական հարթակը սարքես զիբիլանոց, որովհետև եթե դու հարգում ես քո քույրերին, քո քրոջը, քո մամային, ու պետքա դու հարգես բոլորի մայրերին ու քույրերին, ու սենց ամենքս մեր վրա աշխատելով կտեսնենք, որ մենք չենք նկատելու Ռոմանսկի ինչ սխալներ թույլ տվավ, Գևորգը ինչ սխալներ թույլ տվավ, Էմի բլոգերը, Էմի ժուռնալիստը, մենք մեր սխալների վրա մեր ուշադրություն դարձնենք։ Ես իմ հետ եմ գոնկա մտած, Ռոմ ջան, դու տեղյակ ես, գնում եմ չէ ֆիթնեսի, 98 կիլո եմ եղել, ես հայմատում եմ իմ հետ, հիմա հայմատում եմ նախկին Գևորգի հետ, հիմա 88 կիլո եմ, այսինքն ես նախկին Գևորգի հետ եմ սպոր, չեմ ասեմ, վայ Ռոմայի բոյը խիա բարձր, Էմեկը խիա թիկներ, Էմեկը խիա խոսքի փողով, Էմեկի տունը, ավտոն չեմ համեմատվել երբևէ կյանքում, ինքս իմ հետ եմ մրցում մտած, ես կյանքում մրցում եմ, ու վաղվա իմ բանը, սխալ քայլը ես այսօր շտկում եմ, ուզում եմ առաջ գնալ։ Պետք է ազգովի սենս մտածենք, որ չի կարելի անընդհատ բամբասանքներով զբաղվել անհատ մարդկանց։ Գաղափարների մասին քննադատեք, վերլուծեք, արեք միասին նստենք բանավեճի։ Դες ես վերջում ոմն զինվորական, ոմն իր համար պատվավոր քաղաքացի, իմ անձնականիս վատ մեկնաբանություն ա գրում, բայց չի կարող պատասխան տա։ Ասում եմ, զանգում եմ, որ պատասխանը չի կարում։ Ասում եմ, դու ով ես, այդքան չկաս, որ քեզ պատասխանեմ։ Այ մարդ, դրամաբանական հարց է առաջանում։ Եթե ես ով եմ, ապա խի ես առաջինը դու ինձ գրել։ Այսինքն ես ինձանից մի բան ներկայացնում եմ։ Եթե ներկայացնում եմ, հարգելիս, բեր մի կող դիր ատելությունը, հետը շփվի, եթե ինձանից էլ տարիքով մեծ ես, կարող ա դու խորհուրդներ ունես ինձ տալու, բախի չես տալիս։ Ուրեմն քեզ պետք էր ինձ ուղղակի վիրավորել, դու նպատակ ունես, քեզանից սերունդ, մի փոքր սերունդին, քեզանից փոքր տարիքով ուղղություն ցույց տաս, խորհուրդ տաս։ Նախ առաջինի չեմ էլ ակնկալում, ճիշտ հասկացեք, ես այդ մարդ ու նմանատիպ, փուչիկ աֆիցեր, փուչիկ գեներալ, չգիտեմ, դեպուտատ կլինի, ինչ կլինի, փուչիկներից ես հեռու եմ, ես ուղի խոսացող, մաքուր սիրտ ունեցող մարդկանց կլսեմ, բարի իմաստուն խորհուրդ տվողներին կլսեմ։ Լավ, ես այսօր մի քիչ շատ եմ հոգնել, երևի շատ եմ ասում։ Շատ, ես ուզում եմ ասեմ, որ ես բոլորին մենակ լավն եմ ուզում, բայց կոնկրետ ես ուղղակի եմ, որ դու բառ ասացի, փուչիկ, բայց քննիմ, որ փուչիկ չէ, այլ մեծ մասը այն մարդիկ, ովքեր աշխատել են Ղարաբաղի կառավարության հետ, իրանք շատ լավ իմանում են, որ իրանք սխալ բաներ են անում, հանցագործություններ են անում։ Քննի չի դեպի իրան հրաման էր տալիս Բակո Սահակյանը, Արայիկ Հարությունյանը, որ մարդու գլուխ ուտի, Ղարաբաղի քնիչը գլուխ էր ուտում, դատախազը, երբ իրան հրաման են տվել գլուխ ուտի, գլուխակերել, Ղարաբաղում ոնց կարող է լինի արդար բան, դատավոր, հա, տոյս սուդյա, տենց բան անհնարին է լինի։ Եվ եթե խոսանք այդ դատավորների, քնիչների և ԱԱՀ-ի մասին, Ղարաբաղի և բանտի աշխատակիցների մասին, ցավոք այդ մարդիկ փաստորեն համաձայն են եղել մարդկանց գլուխ ուտեն, մարդկանց սպանեն, մարդկանց նստացնեն, անմեղ ու դրանով են զբաղված սա համակարգը։ Հա, եւ այդ մարդիկ կյանքում չեն կարող քեզ օրինակ հասկանան, դու իրանց համար անհասկանալի մարդ ես, քանի որ իրանց նման դու ոչ մարդ ես սպանել, որ մարդը գլուխ ես կերել, քո ինձ թվում է, Почему смеешься? Интересно, там где вот, ничего с халбана секси? Нет, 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 ты правильно говоришь. Просто был здесь один момент, короче, հին միլպետա եղել, ոչ միք չետը շպվել եմ, իրականում ռոմ այդ նույն բաները Հայաստան էլ է եղել, ու հիմա էլ կլինի, էլ ինչքան էլ չես կարալ էր իմակրես, ու ինքը ասումա, առաջ լավ է եղել, տպել ենք ոշում, այն իմ ավտոյի գողության պահով ենք առնչվել, էլ ասմա տպել ենք խոստովան էլ, հիմա չես կարա, հիմա ադվակատը գալիս է ճիշտ հանում այդ գողին, հանցագործի մարդասպանին, վերջը, բայց որ մի քիչ զրուցեցի հետը, ռոմ, ինքը ջոկես, որ իրանց այդ համակարգը սխալ է եղել, էլի այդ առաջվա այդ ջարդել, փշրել, չգիտեմ, էլի կաշարկ վերցնել, հարցեր լուծել,
Որ սենց լսես մի քիչա միացմա, ախպեր, աշկիչ ես քոից կսեմ ընկերություն անել։ Դրա համար է ցանկ, այսինքն մարդու հետ քիչ ժամ շփվելուց հետո իր ամբողջ մի 25 տարվա այդ համակարգը, որ ինքը մեջ եղել է, սկսել է հասկացել, հասկանալը վերլուծել է, որ սխալ է եղել։ Այսինքն բայց որոն բեր ֆիքսենք իրոք այդ այդ ինչ ասում ես Ղարաբաղ սուդյա ոստիկան, իղբայր, այդ ամեն ինչը ստեից էլ է եկել։ Ստեվ ու հետև նստած էին, գիտես, այն մարդիկ, ովքեր որ ուրիշ խարակտերի մարդիկ էին, նախագահները, ուրիշ խարակտերի, չեմ ուզում վատ բան ասել, չեմ ուզում վատ պիտակավորում տալ, ուղղակի այդ մարդկանց համար մի քիչ այն մոդա էր, միգուցե մաֆիա կինոներ նայել, Վանդամի բանի, Ժան-Կլոդ Վանդամի, Արնոլդ Շվարցնեգերի, ու էդի սա կապված էր, Ղարաբաղը կապված էր Հայաստանի հետ, դու մի առանձնացրու այդ սխալ համակարգը, որ մենակ ընդդեմ էր, ստել կար, ստե պայքարել են 18 թվից ESCOM, ինչ որ բաներ փոխվել է, ինչ որ բաներ դեռ մնում է, ինչ որ անպատիժ երևույթներ կա, կոռուպցիաներ կան, որ չգիտես ինչու ազատության մեջ եւ փող վճարելով ինչ որ չափով դերապրում են ազատության օդն շնչում։ Այսինքն նենց էլ որ ստե վերականգնվել է ամբողջովին։ Եվ էսի համակարգային խնդիրներ էլի, էսի ոչ թե հանրային հասարակական խնդիրներ, ժողովրդի մեջ էր էս։ Ունայց մենք ենք մասնակից դարձել դրան, կաշխատ տվողը ժողովուրդն է եղել, կամ գլուխը կախ խոնարհվողը ժողովուրդն է եղել այդ սաս, այդ սխալ համակարգի առաջ։ Պետքա մեկ-մեկ էլ դու բունտավատ անես, չէ, պետքա դու տրեպ վտանես, պահանջես, որ չի կարելի օրենքը շրջանցած ի խնամի ծանոթ, ի մուքու արած։ Բայց այդ շպիտս եկավ այդ մարդու բանից է, որ ասում է, ոխ, բեր աշկիս քո հետ եմ ասում սկսել ունգերություն անել, լավ կներես քեզ, ապտեցի։ Բոլորիդով քեզ շարունակում եմ բարի խոսքեր դրել, Սարգսյան շահ է, քեզ էլ շատ շնորհակալ եմ բոլորիդ։ Ժողովուրդ ջան, ասեմ, որ մենք հիմա կշարունակենք մեր զրույցը Գևորգի հետ, հիշեցնեմ, որ փետրվարի վերջում 88 թվականին Ադրբեջանում եղել է շատ վատ իրադարձություններ Սումգայիթում, և օգտվելով այսօրվա եթերից, ուզում եմ նշել, որ ցավակցություն եմ նորից հայտնում բոլոր դրանց, ովքեր տուժվել են այդ իրադարձությունների ժամանակ. Давайте выразим сочувствие всем, кто потерял своих родных и близких во время сумгаитских событий. Напомним, что в конце февраля 1988 года были погромы в Сумгаите, в результате которых армян убивали, сбрасывали с балконов, сжигали. В Сумгаите процветало мародерство, жители Азербайджана врывались в армянские дома. И, кстати говоря, я готовлю выпуск про мародерство, что мародерство – это уродливое явление, которое, к сожалению, есть и в Карабахе, и в Армении, и в Украине, и в России. И мародеры никогда не будут для нас примерами или образцами поведения. И сумгаитское мародерство, сумгаитские погромы, сумгаитские убийства – конечно, это черная страница вообще общей нашей истории, не только истории Азербайджана. Сегодня я читаю много заявлений азербайджанских политологов про события в Кунджалы, и ужас заключается в чем? В том, что ни одна азербайджанка, ни один азербайджанец не пишет, что то, что произошло в Кунджалы и в Сумгаите, это одинаково слезливо для каждого из нас. То есть если кто-то плачет по событиям в Кунджалы, где огромную роль сыграли в том числе сами азербайджанские оппозиционеры, которым было это выгодно для смены власти. В случае с Сумгаитом, КГБ СССР, которая сыграла огромную роль. И, к сожалению, азербайджанцы, которые много шумят по поводу Кунджалы, почему-то одновременно не пишут о ужасающих событиях в Сумгаите. И это, конечно, очень серьезная проблема. Это говорит о том, что азербайджанское общество не готово адекватно смотреть на ситуацию, не готово говорить о зле вообще, да, то есть оно говорит только о себе, о своей стране. Выражаю мои сочувствия, соболезнования. Ете Геворг Узума Абирасныч Ворбаре Сумгаите Темайо Хантрем. Չէ, ուղղակի ես մի բան ասեմ, սաղ Սովետի, սաղ Կրեմլի ծրագիրներ հետի, որպեսզի երկու պետությունների միջև շարունակվի կոնֆլիկտ ու իրանք ներքաշվեն անընդհատ այդ կոնֆլիկտի մեջ,
բաժանողի խաղապահի դերում ու լինեն որպես սուդյա ու այս տարածաշրջանը լինեն որպես իրանք ազդեցիկ երկիր։ Դրա համար եթե քո աուդիտորիան էլ, ես գիտեմ, որ ադրբեջանցիներ էլ ունես աուդիտորիա այդ մեջ, թող էսի հասկանա, որ մենք գնում ենք մեր պատմական արդարության հետևից, դրա համար ենք մենք կռվում, մեր ավելի շուտ ազատության, ինքնորոշման համար ենք կռվում, ոչ թե մենք հարձակվել ենք, որպեսզի ոչնչացնենք իրանց քաղաքները։ Իսկ Խոջալում, որ իրանք ասում են, Ռոմ, նույնիսկ եթե ընդե եղել է ժստոկոս, հաճա ես գիտեմ, որ այդ ժստոկոսը իրանք ինքնուրույն են ստեղծել, որպեսի Մութալիբովա ինչա դրան վայր գցեն, վերևարոտ անեն, բան սենց թուրքերի իրանց մեջ տենց կեղտոտություններ են արել ու բանը հետո վերագրել հայերի վրա, բայց այդ իրանց մեջ է եղել այդ հարցը։ Պետք է մեկ ամեն դեպքում ես ասում եմ, բարի շել խաղաղություն կնքել, բայց չի լինի խաղաղություն, չի լինի երկու ժողովրդների մեջ համերաշխություն, եթե մենք այսօր ակսորված ենք մեր տներից։ Մենք իրավունք ունենք քաղաքակիրթ աշխարհնել ընդունում ազգերի ինքնորոշման սկզբունքը, մենք իրավունք ունենք ինքնորոշվելու։ Ուղղակի այս դեպքում ես կցանկանայի նույնիսկ եթե հետ գնալու հնարավորություն լիներ, մեր քաղաքական ղեկավար այնպիսի իմացություն ու իմաստություն ունենա, որ չասի անկախ ենք մենք կամ ես ենք, են ենք, մենք Հայաստանի մաս ենք, այնինչ Կրեմլը արել է 100 տարի առաջ, բաժանելով Հայաստանից, միացնելով Ադրբեջանին, պետքա պատմական արդարությունը վերականգնի։ Ես ցավակցում եմ բոլոր նրանց, ովքեր որ անձնապես հարազատ են կործրել, անձնական իրանց վնասն են կրել, ամեն կերպ Սումգայիթում, Բաքվի ջարդերում, թող իրանց ուղղակի Աստված համբերություն տա, չգիտեմ էլի, չկրկնվի այդ բաների, ինչ որ կրկնվի եղել է այդ թվականներին։ Ես միանում եմ։ Գյորգյա, երկու հատ հարցել, ես ուզում եմ նշել, որ պետք այս ձևի եթերներ շուրջու տանեք, կփորձենք մարդ ամսում նորից վերադառնանք այս ձևի հանգիստ շփումը, որ մեր հետևորդը նաև մեր հետևորդներին դուր է գալիս։ Ուզում եմ հարցնել քո տրամադրության մասին, ի՞նչ տրամադրությունով ես դու հիմա ապրում, ի՞նչ հույսեր ունես և ի՞նչ է քո պլանը, այսինքն դու համարում ես, որ պետք է ոտիկան ես Հայաստանում, դու հնարավոր է գնալու ես Ռուսաստան, ապրես քթե Ֆրանսիա, դու մտածում ես, որ պետքա, չգիտեմ, հետ գա նախկին իշխանությունը, գուցե իրան Ղարաբաղը հետ կբերեն, այսինքն որ տարբերակն է քո։ Ռոմ, դուրս գալը լրիվ, նույնիսկ եթե իշխանապողություն լինի, բան մարդիկ մտածում են, թե իշխանապողություն լինի, իմ համար պրոբլեմ, իմ համար հիմա ոչ պրոբլեմա, ոչ էլ ինչ որ զելոնի ինձ համար ճանապարհներա, ես ոնց ապրել եմ Արցախում առանց վախենալու, առանց ինչ որ մեկից խնդրելու, որ ինձ դաբրոտա, ազատ ապրեմ, ազատ շնչեմ, ազատ արտահայտվեմ, չի եղել ու չի լինի։ Ինձ մտահոգում է ամենաշատը երկրի վիճակը, որ այս սա մի հատ պատմական ժամանակաշրջան ենք ապրում, երբ որ սաղ աշխարհը խառնված է իրար երրորդ համաշխարհային։ Ու ըստե եթե մենք կարողանանք ճիշտ գրագետ քայլերով քաղաքականության մեջ գործողություններ ձեռնարկել, ռուս ընդհանրապես կրեմլյան այդ կեղտերը հանվեն ստեից, իրանք որտեվ ստե ունեն ազգությամբ հայ մարդիկ, ովքեր որ սպասարկում են Կրեմլի շահերը, պետք է դրանց վնասազերծել, չեզոքացնել, թույլ չտալ, որպեսզի այս պատմական կարևոր ժամանակաշրջանը խանգարած լինեն։ Գիտեք, ժողովրդի մեջ էլ կա կարծրատիպ, թե Ռուսաստանից բացի ոչ մեկ, մենք չենք կարող ռազմական գործունեություն ունենալ, ես ասեմ, կարանք ունենանք, ուղղակի ես չեմ էլ ուզում, որ հարաբերությունները ռիսկի կտրել, լարել Ռուսաստանի հետ, որտեղ Ռուսաստանը գիշատիչ կենթանի է, ինքը կարող է մի հատ մեծ վնասներ հասցնի, Արցախը հանձնելուց հետո ինքը կարա էլի վնասներ հասցնի, ինքը մեր բարեկամ պետություն չի, ինքը ընդհանրապես իր շահեր ունի։ Այս վտանգավոր ժամանակաշրջանը ինձ որպես քաղաքացի հուզում է, նույնիսկ այնքան չի հուզում իմ անձնական կյանքը, թե ես վաղը ինչ գործ կունենամ, ինչքան աշխատավարձ կլինի, կարենամ դրանով ապրել, յոլա գնալ, թե չէ, մի բան կանեմ, ջհանդամ էլի իմ անկախ, իմ անհատ վերաբերմունքիս մասով։
բայց երկրի համար ես գիշերներն էլ գլուխս տնում եմ բարձին, ինքամ մտքերա գալիս, որ չեմ կարամ նորմալ քնեմ, դրա համար երևի հենց առողջությունս չեմ կարամ լրիվությամբ վերականգնեմ, զուտ մտածումները բժիշկ ինձ արգել է մտածել, վերլուծել, խորանալ, էֆիրներ անել, բայց չի ստացվում, էլի ոնց ապրես ես կյանքում, ոնց ունենաս քո երկրում այսպիսի խնդիրներ, ու դու հանգիստ ասես ինչ լնումա լինի կամ անտարբեր ես. Դժվար է, շատ դժվար մի խոսքով. Շատ ճիշտ է, Ռուսաստանը չի եղել կյանքում մեր ընկեր և չի լինելու. Ցավոք 35 տարի պետք էր Ղարաբաղցին, որ դա հասկանա, չեմ ասում բոլորը, բայց մեծ մասը այդ հեռուստատեսությունը լսում էին այդ սուտը ու այդ կուտը ուտում էին. Եվ վերջի հարցանք Գևորգին, վերջի հարցը լինելու է այն մարդկանց մասին, ովքեր այսօր նստած են Բաքվի բանտում. Մենք գիտեք, որ դա եղել են, եւ դրանք կան այն մարդիկ, ովքեր մեզ տանջել են, մեզ ահագին ցավ են պատճառել. Ես ասեմ, որ ինձ համար ընդհանրապես չի լինում րոպե, որ ես մտածեմ այդ մարդկանց մասին, բայց լավ, հասկանալ, որ այս մարդիկ եղել են Ղարաբաղի կառավարությունում, եւ նշենք, որ վերջի 4 ամիսը, վերջի 5 ամիսը. Մենք տեսնում ենք, որ Հայաստանը ոչ մեկին չի պատժում, ոչ մեկին նակազատ չի անում. Ես իմ մոտ հետաքրքիր հարց է էլի կայանում, Ղարաբաղցիները ովքեր ասում են, դե Բաքուն շատ վատն է, հանցագործ անմարդասպան է, Արայիկը շատ վատն է, թալանչի է, այդ մարդիկ ասում են, այդ Ղարաբաղցիները ասում են, պետք է այդ մարդկանց բանտից հանենք, Բաքվի բանտից, բերենք Հայաստանում դատենք, այդ են Ղարաբաղցիներն են ասում, ովքեր տենում են, որ ոչ մեկին 5 ամսում Հայաստանի կառավարությունը չի դատել, ցավոք. Ես ուզում եմ հարցնեմ, դու ինչ ես մտածում դրանց մասին, արդյոք պետք է իրանց հանել Բաքվի բանտից, որպեսզի գան մնացածի նման ստեղ կայֆ հետ բռնեն ու էլի չդատվեն, էլի ստեղ մտածեն, ոնց զինքեր հավաքեն, մեզ կոտորեն, ոնց ես դու արդեն նայում այս մարդկանց վրա, պետք է բաց թողնեն գան իրանք էլ վերինգեն մեր գլխին, մի խումբ դա արդեն ունեք բանձիտ, մի խումբ էլ գա, թե ոնց պետք է դա լինի, եթե կարելի է անկեղծ լինես. Անկեղծ համազգային հայտարարությունն է, որ իրանք լինելով լիդերներ, Ղարաբաղի լիդերներ, նախագահներ են կոչվել, հայտնվել են գերության մեջ, սա իրանց միամտության, իրանց սխալ հաշվարկի, սխալ մտածելակերպի արդյունքն է, եթե այդքան չհավատային Ռուսաստանին, գերի չէին ընկնի, հաստատ, ցավ չեմ էլ ապրում, ոչ էլ տխրում եմ, ոչ էլ ուրախանում եմ, հայտարարություն ա ուղակի, ցավ թող ապրի իր հարազատները, թող կարոտում են հաստատ, ուզում են, որ երեխեք ունեն, թոռներ ունեն, էլի Ղուկասյանը Բաքուն մնացականյան էլ տարիքը մեծ է իրաց, ցավ մի թեթև տխրում եմ, որ մարդիկ են վերջիվերջո իր երեխեքը թոռները, չեմ ուզում, որ հայ երեխու արդյունք թափի ընդհանրապես, կկարոտեն իրանց հարազատնա, բայց իրանց որպես, եթե ընդունում եմ քաղաքական որպես դեմք, երբևիցե ես չեմ ցանկանա ոչ մի ազգի նմանատիպ քաղաքական դեմքեր, ոչ մի ազգի, որովհետև գիտես Ռոմ, որպեսզի լինես քաղաքական դու դեմք, որպեսզի դու ժողովրդի մասին մտածես, դու պետք է մի թեթև ստամոքսիտ մի անկյունում սովածել լինես, որ զգաս սովածությունը ինչա, որ ժողովրդին հետ հավասար դու քայլես, ժողովրդին աջակցես, միասին սովածենք, հետո միասին կշտանաք, բայց երբ որ դու հարստացել ես, այդքան լցրել ես գրպանները, կուրքերի քո համար, քիշինություններ, չգիտեմ էլ աշտարակներ, պարիսներ եք կառուցել, չեք մտածել ժողովրդի համար, ինչ խղճամ, ես չգիտեմ, արժանի չէին, ես ասում եմ, լիդեր որպես հայ ժողովրդի ինչ որ միավորի լիդեր, արժանի չէին այդ մարդիկ. Ընդե չեմ կարում, ես Դավիթ Իշխանյանին չեմ ճանաչում անձնապես, Իշխան տեսել եմ, դարական եմ տեսել, Լևոն Մնացականյանը զինվորական մարդ է, պալյուբոմը շատ բան էլ կլինի հայերենիքի համար առած, որ ես մի գրամն էլ չեմ արել, բայց դե հարցը նրա մեջ է, որ ասմա հերու մարդկությունից ասմա կովը 10 լիտր կաթա տալիս, հետո քացով խփում շուռ տալիս վեդրոն, հիմա իրանք շատ բան են արել ժամանակին, չէ, բայց պետքա պահպանեին դա, նույնն էլ ներկայիս հիմա շատ մարդիկ կան, որ ազգային ժողովում նույնիսկ նստած են բան, բայց փոխվել են իրանք, ժամանակին եղել են հերոսներ, ժամանակին եղել են զինվորականներ, մարտնչել են հայերենիքի համար, հետո այս զինադադարի ժամանակաշրջանում 25 տարվա մեջ իրանք փչացել են, շատերը փչացել են, իրանց ուղղուտ շեղվել են,
ոչ մի բան էլ չեմ մտածում։ Ուղղակի ավելի շատ թող մտածեն, օրինակ ես զարմանում եմ, ռոմ, էլի կլնեմ երևի ասած, երևի կամ չեմ ասել, հիշում ես, որ Ռոբերտ Քոչարյանին դատն էր գնում Երևան, Բակո Սահակյան, Արկադի Ղուկասյանը, էլի մարդիկ հերել եկել են ստեղ, մարդուն գարանտեն ասում, գարանտեն կանել, որ հանեն էլի բանտից, դատը բանանեն, պաշտպանել են։ Ես զարմանում եմ, այս ժամանակ Ռոբերտ Քոչարյանը նամա գրել է Պուտինին կամ Ալիևին, որ այդ բաց թող այդ իմ ընկերներս են, թե չի կարա գնա Բաքու, պարզա, որ գնա Բաքու իրան էլ կբռնեն, բայց պետք է էլի Ռոբերտ Քոչարյանը մի քիչ ներքաշվի այս հարցերի շուրջ, որտեղ վերջիվերջո իր ընկերներն են, իր հետ ճանապարհ անցած մարդիկն են, իմ ընկերները չեն, թե չէ ես կգրեի, ճիշտ ասած, կխնդրեի միջազգային դատարանին, ՀԱԳ-ի դատարանա, չգիտեմ, ՄԱԿ-ա, Եվրամիության մնացած բոլոր բարձր ամբիոններին, որպեսզի այս մարդկանց համար մտածեն, վերջիվերջո իրանք ճանապարհ ունեն անցած իրար հետ, ու այդ մարդիկ եկել ոստուպատ են արել, չէ՞ Ռոբերտ Քոչարյանի համար, ինչու՞ չէ Ռոբերտ Քոչարյանը ոստուպատ անում, ես հարցի պատասխանը կուզենայի լսեի, ով կիմանա թող տա։ Բարի, այսօրվա եթերը մենք վերջացնում ենք, ես շնորհակալ եմ բոլորին, ովքեր մտել են մեր եթերը, շփվել են մեզ հետ, հանգիստ սենց եթերը ա եղել, մենք կաշխատենք միշտ խոսք տանք մեր տարբեր բլոգերներին և իրանց նկատողությունները շատ վաղ շատ ճիշտ ա լինում, իմիջայնոց Գևորգը, այսպես ասած, բոլորն են ինձ վրա ազդում և Գևորգի խորհուրդները անպայման մենք պետք է նաև լսենք, մի մասը ես կունենեմ իր խորհուրդները, խոսքը գնում ա դրա մասին, որ համացանցը պետք ա ոչ թե մենակ օգտագործել ինֆորմացիայի համար, ինչ-որ բաներ խոսալ, հա, նաև ճիշտ թեկուզ էմոցիանալ, այլ պետք ա համացանցը օգտագործել դրա համար, որպեսզի այն մարդկանց, ովքեր չեն հասկանում, որնա ճիշտ ա, որնա սխալ, մանավանդ խոսք կգնում ա Ղարաբաղցիների մասին, օգնել իրանց, խորհուրդներ տալ իրանց, միանալ իրանց հետ, որպեսզի անենք այն, ինչը իրանց կօգնի, իրանք ավելի լավ ոտի վրա կայնեն, ես խոսում եմ նրանց մասին, ում վիճակը շատ լավ չէ, ես չեմ խոսում նրանց մասին, ում տներ ունեն, ավտոներ ունեն, բանկերում միլիարդներ ունեն, ես խոսքս իրանց մասին չէ, նրանց մասին, ովքեր հասարակ բարյադիչի մարդիկ են և պետք ա մենք իրանց օգնենք, իրանք ոտի կայնեն, նաև մեր եթերներով, մեր խորհուրդներով, եկեք էլ աշխատանքն էլ մենք կանենք, ճիշտ ասած չեմ հասնում ամեն ինչ անեմ, քանի որ աշխատանքը շատ է, բայց խոստանում եմ, որ այդ Գևորգի խորհուրդները ես ընդունեցի և անպայման կփորձեմ նաև այդ աշխատանքը մենք տանենք։ Բոլորիդ ուրեմն ես ցանկանում եմ լավ երեկո ու նորից ու նորից շնորհակալ եմ, որ դուք չեք հոգնում, գրեք լավ բառեր, լավ խոսքեր, դա ինձ համար շատ կարևոր է և դա ամենամեծ աշխատավարձն է։ Բոլորիդ առողջություն, թող այս գիշեր լինի մենակ քաղցր երազներ և խաղաղություն եմ մաղթում մեր երկրին, ընդհանրապես մեր երկրներին, հույսով եմ, որ կլինի խաղաղություն, ինչ էլ լինի, մենք պաշտպանելու ենք մեր երկիրը, բայց հույսանք, որ Աստված կլսի մեր խոսքերը և կլինի խաղաղություն։ Շնորհակալություն։